Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք Հայաստանի շախմատի հավաքականի կազմում Օլիմպիադայի կրկնակի չեմպիոն գրոսմայստեր Տիգրան Պետրոսյանին, հայկական արծիվներ թիմի մենեջեր Արտակ Մանուկյանին։ Բարև ձեզ, պարոնայք։ Շնորհակալություն, որ այստեղ եք։ Այսօրվա մեր ասուլիսի թեման է chess.com կայքի կազմակերպած Պրոչես լիգայի ակումբային մրցաշարում հայկական արծիվներ թիմի որակազրկման խնդիրը, մեր բանախոսները կանդրադառնան թեմային, այնուհետև կշարունակենք հարցերով։ Խնդրեմ, պարոն Մանուկյան, երևի դուք սկսեք։ Շնորհակալություն, ես կփորձեմ հիմնականը մակրո միջավայրը ներկայացնեմ, այսինքն առանցքային դերակատարումն է եւ կոնկրետ քանի որ հաղորդագրությունը, որը chess.com-ը տարածում է, այնտեղ շեշտված է կոնկրետ մեր բազմավաստակ շախմատիստ Տիգրան Պետրոսյանի անունը, կոնկրետ իր մասով մտահոգություններին ինքը կանդրադառնա։ Ես այս ողջ պատմության մեջ կուզենայի 3 բաղադրիչ առանձնացնել։ Առաջինը դա սպորտայինն է։ Սպորտային բաղադրիչով ըստ էության այս առցանց մրցաշարերը անցկացվում են ինչպես առցանց, այնպես էլ ըստ էության իրական, երբ որ մարդիկ մրցում են իր հետ խաղատախտակի առջև։ Ասեմ, որ մենք գործող 2018 թվականի չեմպիոն ենք եւ նաեւ չեմպիոնություն ենք նվաճել այս տարի միայն առցանց առաջ իրականացվող շախմատում։ Այսինքն մենք բացի նրանից, որ ապացուցել ենք մեր ուժը առցանց, նաև 4 երկրների միջև պայքարում Սան Ֆրանցիսկոյում տեղի ունեցած բոլորի առջև այդ մրցաշարին ապացուցել ենք, որ մենք արժանի ենք լինել չեմպիոն։ Սա բոլոր նրանց համար, որպեսզի պարզ դառնա, որ միայն առցանց չի, այստեղ նաև իրական ժամանակահատվածում է այդ չեմպիոնական կոչումը խաղարկում։ Եվ ես այդ հաղթական թմի անդամ եմ, որը որ նաև նպաստել է իլուման ունեցել հաղթանակի մեջ։ Երկրորդը Սպորտային զուտ տեսանկյունից մենք 3 նամակ ենք ստացել chess.com-ից, որով որ ըստ էության երկու տարբերակ էր մեզ առաջարկվում, կամ ընդունել մի բան, որը որ չկա, կամ եւ շարունակել մեր գործունեությունը որպես թիմ, որպես լավագույն, այսպես ասած, թմերից մեկը, որը որ իր լուման ունի chess.com-ի կայացման մեջ, եւ կամ երկրորդը սկսել ինչ որ առումով քննարկումներ այս ֆորմատում։ Ես ինքս որպես թիմի մենեջեր իմ համար անընդունելի է որևէ կարգի չհիմնավորված եւ ըստ էության պես ասեկոսների կամ կոմենտների մակարդակով մոտեցումներ, հետեւաբար ես ինքս որոշել եմ, որ մենք հաջորդ տարիներին կդադարեցնենք ընդհանրապես մեր մասնակցությունը այս մրցաշարին։ Այսինքն երբ որ ճիշտ եք վերնագրում որակազրկումը, այդ որակազրկում չի, դա որոշում է, որ մենք չենք պատրաստվում այսուհետև մասնակցել chess.com-ի կողմից, այսինքն մեր թիմը բոյկոտում է մեծ հաշվով մեր մասնակցությունը, որովհետև ինչ եմ ես այսպես ձևակերպում, եթե ես ուզենայի, որ մենք մասնակցենք, դրա հնարավորությունը առնվազն մեզ երեկվա դրությամբ տրամադրված է եղել եւ մենք մերժել ենք այդ։ Հիմա սպորտային բաղադրիչի մասով ասեմ, որ նորից պայմանները, բոլոր վավերապայմանները, որոնցով անվտանգությունը ստուգվում է, դա իրականացվում է chess.com-ի միջոցով։ Գիտեք, որ կիսաեզրափակիչ եւ եզրափակիչ փուլ է եղել եւ ամեն խաղացող նախապես բոլոր այդ ընթացակարգերին հետևում, այսինքն ավելին ասեմ, նույնիսկ խաղի ընթացքում, եթե կոնկրետ դրվագներ կա, կանոնադրությամբ հնարավորություն կա, որ կոնկրետ խաղացողին ասեն օրինակ, եթե ներքևես նայում, հենց ցույց տու ներքևը ինչ է, եւ նման միջամտություններ եղել են, ինչպես հիմա, այնպես էլ նաեւ օլիմպիադայի ժամանակ, հա, օրինակ Այսինքն ասածս այն է, որ այդ ընթացակարգերը կան, ընթացակարգերին մենք հետևել ենք։ Եվ հիմա զարմանալի է, որ այս մասով հասկանալի է, որ ողջ շախմատային աշխարհը եւ կազմակերպիչները, քանի որ ամերիկյան ընկերությունն է, նրանք մեծապես հետաքրքրված են նաեւ առևտրային ընկերությունը, որ ամերիկյան թիմը, որը համալրված է ըստ էության իրենց հավաքականով եւ ի սկզբանե համարվում է ֆավորիտ, այլ հավասար պայմաններում հաղթի, որովհետեւ սա նշանակում է ներդրումների հատուց, նշանակում է, որ ամերիկյան շախմատի մասսայականացումը եւ այլն եւ այլն։ Ցավոք իրենց համար շախմատը սպորտաձև է եւ ոչ միշտ է, ինչպես պատերազմում, քանակով ավել կամ ուժեղը թվականակով նշանակում, որ որակապես էլ է ուժեղ։ Եվ ինչ ասեմ, այդ օրը չնայած համալրված էր աշխարհի մեգա աստղերով, բայց եթե մարդիկ չեն կարողանում այդ օրը խաղան եւ օրինակ հաղթած դիրքը գայս են պարտվում են դրանով մեղադրել մրցակցին ինչ որ մի բանի մեջ, սա կարծում եմ անընդունելի եւ
առնվազն տրամաբանական չի։ Երկրորդը քաղաքական կոմպոնենտը ես փորձեմ ասել, ու գաղտնիք չի, որ չես կոմի հեղինակությունը մեծ հաշվով եւ ընդհանրապես առցանց շախմատի հեղինակությունը էական վնաս հասցվեց շախմատի օլիմպիադայում եւ այստեղ մեծ լումա ունեցավ նաեւ Հայաստանի թիմը, ում նկատմամբ անարդար որոշում եղավ, որի մասով նաեւ կրթության գիտության նախարարությունը, շախմատի ֆեդերացիան, հենց նույն խաղացողները բազմիցս խոսել են, այսինքն ակնհայտ է, որ առցանց շախմատի չես կոմի կազմակերպչական ունակությունների մասով մեծ մտավախություն կար եւ այլ հավասար պայմաններում հասկանալի է, որ հայկական թիմի միջոցով նման հակակշիռ անելու գայթակղությունները բավականաչափ մեծանում էին, հատկապես երբ որ խաղադրույքներ դրված ամերիկյան շախմատային թիմը եւ ամերիկյան առաջատար շախմատիստների առցանց համակարգերում դժգոհությունը եւ հայկական շախմատը։ Եվ այս ամենով հանդերձ ես նաեւ կուզենամ հիշեցնեմ, որ սպորտային բաղադրիչի տեսանկյունից չափազանց կարևոր է արդարությունը եւ այս համատեքստում, երբ որ կազմակերպչական այս ուղղություններն են քննարկում, այնտեղ պայմանագրի դրույթ կա, որ կազմակերպիչները իրենք կարող են որոշել կամայական որոշում, այսինքն կարող են ասել, որ դու էս ես, դու այն ես եւ մենք դրա նախադեպը, վատ նախադեպը ունեցել ենք նաեւ այս ընթացիկ խաղարկման ժամանակ, երբ որ օրինակ ամերիկյան թիմը հանդիպում է ռուսական թիմի հետ, այնտեղ ով պետքա սպիտակով խաղա, ով պետքա սևով խաղա։ Ըստ էության կազմակերպիչների մեղքն է եւ ռուսական թիմը ասում էր, որ ձեր մեղքն է։ Մենք պատրաստ ենք շարունակել այս մրցամարտը, երբ որ դուք ձեր մեղքը ուղղեք, բայց քանի որ այն մյուս կողմը ամերիկյան ըստ էության էլի թիմ էր, որոշում կայացվեց, որ չենք այս շտկումը անում չնայած մեր մեղքով եւ ռուսական թիմն էլ ի նշան դրա բոյկոտեց եւ չխաղաց վերջի մրցախաղը։ Այսինքն ես սա ուզում եմ ասեմ, որ այս բոլոր հանգամանքներով մեծ հաշվով մոդելի հիմքում դրված է ամերիկյան կանխավարկածի ոտնահարումը եւ կամայական որոշումների ընդունումը եւ ես փորձեմ ամփոփել, եթե հարցեր լինեն, խնդրում եմ, որ առցանց ռեժիմով անդրադառնամ նաեւ Տիգրան Պետրոսյանի ելույթից հետո ես վերջում ամփոփեմ, որ մենք երեկոյան ստացել ենք այդ այսպես ասած փակ նամակը, որում որ ասվում էր այդ երկու հնարավորությունները եւ խոսվում էր Տիգրան Պետրոսյանի մասով, մենք այս մերժել ենք այդ երկու տարբերակներից ըստ էության գնացել ենք նրան, որ մենք չենք մասնակցի այսուհետեւ, եթե նման կարգի ոչ հիմնավորված մոտեցումներ են լինում եւ նաեւ Տիգրան Պետրոսյանը այսօր նախաձեռնել այս ասուլիսը, ես իմ մասը պարզաբանեցի, ներկայացրեցի, իսկ Տիգրան Պետրոսյանը արդեն դատական նաեւ եւ իրավական գործընթացների մասով կասի իր մոտեցումները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Պետրոսյան, միշտ դատական ու իրավական գործընթացների մասին խոսելը, որպեսզի մեր հետևորդների համար ավելի հասկանալի լինի։ Կասեք, պաշտոնական բացատրությունը ո՞րն է որակազրկման, իրենք ինչպես են պատճառաբանում։ Շնորհակալություն, նախ ասեմ, որ անձամբ ինձ այդպես կոնկրետ բացատրություն չի տրվել, այսինքն ես ընդհանրապես նմանատիպ կասկածներ կա, իմացել եմ պարոն Մանուկյանից, որը որ ասաց, որ նմանատիպ նամակ է ստացել Չեսկոմ սայթից տնօրինությունից, այսպես ասեմ, եւ ես էլ միանգամից ոնց որ իրենց նամակը ուղղեցի, բացատրություններ պահանջելով, նամակի պարունակությունը շատ երկար էր, շատ չեմ մանրանա, բայց միտքը նա էր, որ նախ առաջին հերթին, եթե իմ անունն է շոշափվում, դուք պետք է ինձ ինչ-որ հարցեր ուղղեք, եւ երկրորդը ես իրենց զգուշացրեցի, որ ես այն մարդը չեմ, եթե Շախ-Չեսկոմի պատմության մեջ եղել են դեպքեր, երբ որ նրանք անհիմն մեղադրել են, ոչ մի բացատրություն, ոչ մի ապացույց չներկայացնելով, եւ դա այդպես ոնց որ սղացել գնացել է, ես իրենց ուղղակի նշեցի, որ միանշանակ դատական հայց եմ սկսելու, ինչին պատասխան չեղավ եւ միայն այսօր առավոտյան, երբ որ արդեն իրենք որոշեցին այդ որոշումը հանրայնացնել, ստացանք նամակ, որտեղ ես էլ էի կցված, եւ որտեղ որ գրված է, որ սա մեր վերջնական որոշումն է եւ այն կետին անդրադառնալով, որ ես ասել եմ դատական հայց եմ ներկայացնելու, նրանք ընդամենը պատասխանեցին, որ դու չես կարող, քանի որ դու ստորագրել ես այսպիսի պայմանագիր, որ մեր հայցողության վրա են նման որոշումները։ Իրավական մասով դեռ իհարկե ճշտումներ պետք է արվեն, հիմա չեմ կարող միանշանակ ասել ինչ փուլով կգնանք, բայց միանշանակ եթե գետ 1% տարբերակ եղավ իրավական այս հարցին լուծում տալու, ես մինչև վերջ գնալու եմ։ Իսկ հիմա մնացած հարցերին անդրադառնանք։ Եթե թույլ տաք, ես մի բան էլ հավելեմ, որը որ մոռացա ասել,
երբ որ ես ասում եմ նաև Չեսկոմի մասին եւ Հայաստանի նկատմամբ անարդար վերաբերմունք Օլիմպիադային, ակնհայտ է, որ հեղինակությունը նվազել էր եւ այլ հավասար պայմաններում բոլոր այս առցանց պլատֆորմերը իսկ Չեսկոմը առավել եւս, քանի որ ինքը միայն կոմերցիոն առևտրային նպատակներ հետապնդող է, նա ուզում է ներկայացնել, որ իր ծրագրերը դրանք լավագույն լուծումներն են, այստեղ ամեն ինչ անվտանգ է, շատ արագ բոլոր այն մարդիկ, որ իրապես խարդախություններ են իրականացնում, ամենայն դեպս իրանք գովազդում են, որ կարողանում են բացահայտել, այս առումով խնդիր կար նաև այդ սասանված հեղինակությունը վերականգնել եւ կամայական նման կարգի թվացial եւ արհեստական կոնֆլիկտ ըստ էության մեծացնում է այս կայքի նկատմամբ եւ այս կայքի միջոցառումների էֆեկտիվության նկատմամբ հանրային հետաքրքրություն։ Այսինքն սա էլ է հավելյալ մոտիվ, որը կարծում եմ նաև այս ներկա ժամանակաշրջանը հաշվի առնելով եւ նաև հաշվի առնելով, որ Չեսկոմի հետ կապված էլ այնտեղ ֆունկցիոներների մեջ բավականաչափ մեր հակառակորդ երկրի ներկայացուցիչներ կամ դրանց շահերը սպասարկող անուղակի ձևով ներկայացուցիչներ կան, պահնել էր կարծես թե ընտրված հենց այդ ժամանակաշրջանի մոտ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, եթե կարելի պարոն Պետրոսյան, կվերհիշեք նմանատիպ խնդիր ընդհանրապես այդ Չեսկոմի կազմակերպած մրցաշարում եղել է, թե ոչ, եւ ձեր գործընկեր շախմատիստները կամ թիմերը արձագանքել են։ Ճիշտ ասած որոշումը դեռ նոր ենք ստացել, ես առավոտյան երբ որ զարթնեցի, արդեն իմ ընկերներից շախմատիստ արտասահմանից շատերն էին ինձ գրել, որ այսինչ թյուրիմացություն է, ինչի մասին է խոսքը, բնականաբար բոլորը կողքին կանգնած են եւ դա ոչ միայն խոսքերով կլինի, այլ վստահ եմ արձագանքը կլինի լայնամասշտաբ։ Նման որոշումներ շատ են եղել առհասարակ Չեսկոմում, բայց թե հայ շախմատիստների հանդեպ են եղել ժամանակ առ ժամանակ կասկածներ, թե այլ երկրի տարբեր, բայց այսպես ասեմ, եւ այդ ամեն ինչը միշտ մնում է այս փակագծերի մեջ, հա, միշտ ասվում է, որ կան կասկածներ եւ խնդրում ենք այսինչ շախմատիստը էլ չմասնակցի, հա, նմանատիպ մրցաշարի, հիմնականում դրանով սահմանափակվում է, բայց սա նախադեպ դեպք է, երբ որ նրանք ոնց որ բացեի բաց ասում են, որ այսինչ շախմատիստը կասկածվում է, հա, միշտ ոնց որ ավելի փակ է, գուլիսների հետևում էր դա մնում։ Իհարկե անդրադառնալով խաղ մրցաշարի կանոններին, ինչպես արդեն ասվեց, ուզում եմ մի քիչ էլ ավելի մանրանամ, պայմաններից էր օրինակ, որ պետքա վեբ կամերան միացրած լինի ամբողջ ընթացքում, այդ պայմանը կատարվել է ամբողջությամբ։ Պայմաններից էր, որ քո համակարգչի screen sharing, այսպես ասվածը պետքա միշտ միացրած լինի, որ իրանք տեսնեն, թե դու այ ինչ-որ մի բան անում ես քո համակարգչով, թե չէ, այդ պայմանը նույնպես կատարվել է ամբողջությամբ 100%-ով։ Պայմաններից էր, որ ցանկացած պահի մրցավարը կարող է միջամտել եւ ասել, որ քեզ ցույց տաս քո կողքը ինչա դրված, ինչա արվում, ինչա կատարվում։ Այդ պայմանը նրանք երբեք ինձ չեն դիմել, որ ես խաղի ընթացքում որևիցե կերպ ինչ-որ բան ցույց տամ, իսկ խաղից առաջ խնդրել են եւ տեսել են ամբողջ սրահը, որտեղ որ ես նստած եմ եղել եւ մասնակցել եմ այդ խաղին։ Ինչի համար եմ այդ ամեն ինչը ասում, որ իրենց կողմից առաջադրված բոլոր պայմանները fair play-ի կատարման պահպանվել են եւ իրենք խոսում են նամակի մեջ նաեւ կիսաեզրափակչի մասին, այստեղ նույնիսկ ծիծաղելի է ասել, որովհետեւ եթե կիսաեզրափակչում ինչ որ խախտում են նկատել, կիսաեզրափակիչը 2 օր առաջ է եղել եզրափակչից, ինչու չասել դրա մասին, որ նմանատիպ կասկածներ կան, ինչու հետաքննել դա։ Ես այս ամենի մեջ այն միտումն եմ տեսնում, որ կիսաեզրափակչում մենք նույնպես ֆավորիտ թիմ չէինք եւ երբ որ մենք հաղթել ենք, եզրափակչում պետք է հանդիպեինք ամերիկյան թիմի հետ, որտեղ որ բնականաբար ֆավորիտը ամերիկյան թիմներ ավելի բարձր վարկանիշով, ավելի ուժեղ շախմատիստներ էին եւ նրանք հույս ունեին, որ հեշտ կհաղթի ամերիկյան թիմը եւ կդառնա չեմպիոն։ Կարծում եմ այդ պատճառով ուղղակի տենց սпасել են ինչ որ տեսնեն ոնց կավարտվի բան եւ երբ որ մենք ենք վերջո հաղթել, արդեն սկսել են ինչ որ բաներ ման գալ, ոնց այդ ամեն ինչ ոնց որ հաղթանակը ոնց անեն, որ մեզ չտան։ Իհարկե շատ իրանց համար ցավալի է եւ չեմ ուզենա ասեմ ամոթ, ամեն դեպքում սպորտ է, բոլորս էլ կարող ենք թույլին ավելի պարտվել, բայց սա սպորտ է վերջի վերջո։
Եվ մեզ հաջողվել է հաղթել։ Ես օրինակ միշտ արժանի ընդունում եմ իմ պարտությունները եւ շնորհավորում եմ հակառակորդներին, ինչը որ չարեցին մեր հակառակորդները, հա, այսպես ասեմ։ Շատ է դեռ խոսվելու այս թեմայով, ես վստահ եմ, որովհետեւ շատ շախմատիստների մոտ ամբողջ աշխարհում արդեն հավաքվել էր այս on-line շախմատը, այս on-line մրցաշարերը, այս անարդարությունները, ինչ է լինում, որ կամայական որոշումներ։ Միգուցե եւ ինձանով սկսվի այս պայքարը նմանատիպ անարդար որոշումների դեմ, քանի որ հիմնականում շախմատիստները այդպես հեշտ հանձնվել են եւ չեն պայքարել, բայց ես վստահեցնում եմ, որ այս դեպքը չի լինելու եւ հուսանք, որ շատ մոտ ապագայում կհասնենք նրան, որ այդ որոշումը փոխվի եւ ներողություն խնդրեն եւ տեսնենք ուր կհասնենք։ Ես հենց դա նկատի ունեի, որ քանի որ եզակի դեպքեր չեն անհիմն որակազրկելը կամ խաղալու հնարավորությունից զրկելը, միգուցե այդ ամեն ինչը համախմբվի, բոլոր նրանք, ովքեր դժգոհություններ են ունեցել եւ այսպես համակարգված, փորձեք այդ խնդրի լուծում տալ։ Միանշանակ, ուղղակի սա հիշեցնեմ, որ այսպես ասած օֆիցիալ ինչ-որ ֆիդեի տակ անցկացվող այդպիսի ինչ-որ աշխարհի առաջնություն չէր, սա մասնավոր կայքի անցկացված առաջնություն է, եւ շախմատիստներից շատերը միգուցե ուղղակի ասել են լավ, այդքան ժամանակ եւ ռեսուրս չծախսենք հետաքննությունների, դատական process-ների վրա, միգուցե եւ ես չգիտեմ ոնց են մտածել նման մարդիկ, միգուցե այդ մարդկանց մեջ նաեւ եղել են մարդիկ, ովքեր իրոք մեղավոր են եղել եւ դրա համար չեն ուզեցել հետագա քայլերի գնալ, բայց փաստ է, որ այս դեպքում ես անմեղ եմ, ես ոչինչ բան չեմ օգտագործել եւ նույնիսկ այն մեղադրանքները նույնիսկ ծիծաղելի են եւ իմ կարծիքով այս ամեն ինչը սկսվել է նրանից հետո, երբ որ իմ հակառակորդը վերջի խաղի Վեսլիսոն on-line chat-ում, այսպես ասած, մեր որտեղ որ այդ մրցաշարն էր անցկացվում եւ կոմենտ է գրել, որ ոնց այսպես կլինի եւ այլն, ոնց կարող է Տիգրանը այսպես խաղալ, դա իմ համար ուղղակի ծիծաղելի է եւ ես իրեն պատասխանել եմ, որ երբ որ ես նմանատիպ շախմատիստների հաղթում էի, ինքը դեռ շատ փոքր էր, այսպես ասած, բնականաբար բոլորդ էլ գիտեք, շախմատի մոտ կանգնած մարդիկ եւ ամբողջ աշխարհում գիտեն, որ ես շատ ուժեղ եմ բլիթ շախմատով եւ դա խոսքեր չեն ուղղակի, ես վաղուց դա ապացուցել եմ հաղթելով բազմաթիվ բլիթ մրցաշարերում, խաղացել եմ նույնիսկ Մագնուս Կարլսեն, Լևոն Արոնյան, շատ մոտ եմ եղել աշխարհի չեմպիոն դառնալու բլիթի 17-16 թվականներին, այսինքն այն, որ ես հաղթել եմ ինձանից ավելի բարձր վարկանիշ ունեցող շախմատիստի, դա ոչ առաջի դեպքն է, ոչ էլ ես ձեզ խոստանում եմ վերջինն է լինելու, այսինքն դա էլի է լինելու եւ նույն Վեսլիսոյին դա իհարկե սա ավելի այսպես կարևոր չէ, բայց ես առաջարկեցի, որ եկեք սպոնսորներ ճարենք, ես քեզ հրավիրում եմ մեծ մրցանակային ֆոնդով մրցաշարի եւ ես քեզ նորից կհաղթեմ, որովհետեւ այդ ամեն խոսակցությունները փակվի։ Ուզում եմ ասեմ, դա իմ կարծիքով ավելի շատ ազդակը այդտեղից է գնացել, որ ամերիկյան շախմատիստը բողոքել է եւ իրենք էլ դա հիմք ընդունելով եւ իրենց համար էլ իհարկե տհաճ էր այս ամեն ինչը, որ ամերիկյան թիմը պարտվել է։ Միգուցե նաեւ կարող են կապել on-line օլիմպիադայի հետ, որը անցկացվեց, որովհետեւ այդ օլիմպիադայից հետո, երբ Հայաստանի հավաքականը բոյկոտեց, այսպես ասած, այդ որոշումը եւ դուրս եկավ մրցաշարից, բոլոր շախմատիստները, մեր պետական մարմինները, ֆեդերացիան շատ կոշտ էին արձագանքել այդ որոշմանը Չեսկոմի եւ բոլորս մեղադրում էինք Չեսկոմին, որ դա իրենց սխալն է եղել, իրենց սերվերի սխալն է եղել եւ շատ կոշտ արձագանքներ է եղել եւ նույնիսկ մտքեր է եղել, որ դատական հայց այն ժամանակ պետք է սկսվի։ Միգուցե այդ ժամանակվանից Հայաստանի հանդեպ կամ շախմատիստների հանդեպ որոշակի տրամադրվածություն է եղել, ինչը որ վերջի վերջո, այսպես ասած, թափվեցին գլխին, բայց ոչինչ, ես հեշտ հանձնվողներից չեմ եւ մենք կապացուցենք մեր արդարությունը եւ կփորձենք հասնել հանրային արդարության, հա, եւ հանրային ճանաչման, որ այս հարցում հայկական արտիստները եւ մասնավորապես ես չենք խախտել ոչ մի կանոն, արդար ենք խաղացել եւ հետագան արդեն կտեսնենք։
Եթե թույլ տաք ես եւս որոշ հավելում նրան, որտեղ իրոք թեման այնքան տարողունակ է եւ ներմասնագիտական, որ շատ հաճախ ասենց առաջի տպավորությամբ հնարավորինս մանրամասներով չեն կարողանում ներկայացնել։ Նախ ասեմ, որ այդ ժամանակաշրջանը, ինչպես Տիգրանը նշեց, կիսաեզրափակիչ, եթե կար գոնե մի նշույլ անգամ, որը հիմա տարածվում է, կասկած, ինչն էր խանգարում, որ այդ հետաքննությունը այդ ժամանակաշրջանում իրականացվեր եւ օրինակ եզրափակիչը խաղացվեր, ասեն, գիտեք ինչ, խնդիրներ ենք տեսնում, այս ժամանակ տվեք, մենք այս որոշումը անենք, օրինակ 3 օր հետո ենք խաղալ, օրինակ եմ ասում, այսինքն առնվազն տեխնիկական դաշտում այս հնարավորությունները կային անելու, այսինքն հիմա խոսել կիսաեզրափակիչ փուլի ինչ որ հիպոթետիկ վարկածների մասին առնվազն անլուրջ է նման լուրջ կազմակերպության կողմից։ Երկրորդը, սոց ճիշտ նշեց իմ գործընկերները, երբ որ ամերիկյան թիմը այդ ներդրումներով իրենց բավականաչափ մեծ կապիտալով ներդրված թիմի մասով, աշխարհահռչակ ըստ էության իրենց օլիմպիական հավաքականներ խաղում, բարդվեց, սոց ցանցերում ավտոմատ սկսվեց տարատեսակ վարկածների քննարկումը։ Ես հիմա կնշեմ այդ վարկածները, որոնք երևի հիմք են հանդիսացել այդ ճնշումը Չեսկոմի վրա, որ դրանով էլ պայմանավորված այս որոշումները կայացվել է։ Քննարկում 1. Տիգրան Պետրոսյանը անդադ ներքև է նայում։ Կներեք էլի, ներքև է նայում, այդ կարող եք դուք ասել, հələ մի ցույց տու այդ ներքևը ինչ կա որ նայում ես։ Ես անձամբ փորձել եմ Տիգրանից հարցնել, երևի տեղյակ չեն մեր գործընկերներ, բայց շախմատային աշխարհը գիտի Տիգրան Պետրոսյանը առանց մկնիկ է խաղում։ Խաղում է touchpad-ով, եւ որ touchpad-ով ես խաղում, սովորաբար պետք է ներքև նայես, որ ճիշտ սեղմես, այսինքն կամայական հարցի մասով եթե ունես կասկած, առնվազն այն մարդու իրավունքների տեսանկյունից պաշտպանված երկրները փորձում են երկրորդ կողմի կարծիքը լսեն, հարցնեն, միգուցե այդ ստացած պատասխաններից բավարարված լինեն։ Միգուցե չէ, բայց առնվազն տեղի կլինի, երբ որ դու լսես դիմացինի կողմից։ Մյուսը, ելի մեր ամերիկացի շախմատիստ նույն Սոմ եւ այլն ասում են, այլ լավ կլինի, որ հետևից կամերա դնեն։ Ես ինքս, իդեպ այդ հատվածն եմ որպես մենեջեր, երբ որ դեռ այս չեր խաղացվել որևէ պարտիա, ամեն մի մենեջերի խոսացնում էին ընդհանուր երևույթների մասին, զարմանալու են բոլոր տեղերը, որտեղ ես Չեսկոմի այս արված վարքագիծը եւ կանոնները քննադատել եմ, դրանք կտրված են եւ եթեր չեն գնաց, այսինքն իրանք ողջ 40 րոպեանոց հարցազրույցից կտրտելով ստացել եմ մի 5 րոպեանոց հարցազրույց, որտեղ այսին ինչ որ կնշեմ չկա, բայց իրանք այդ նյութերը ունեն, կարող են հրապարակել ամբողջությամբ տեսանյութը, դուք կտեսնեք, այսինքն ով հետաքրված է կտեսնի։ Ես ինքս առաջարկել եմ, որ եկեք, քանի որ առցանց է հիմա, նախկինում մենք մեր ուժը ապացուցում ենք առցանց, գնում ենք եզրափակիչ, ցույց ենք տալի բոլորի աչքի առաջ, այ որպեսզի տարատեսակ որևէ թմի վրա խոսակցություններ չլինի, ֆորմատը հենց այդպեսին է։ Քանի որ կորոնավիրուսով պայմանավորված, ի սկզբանե նախատեսվում էր, որ Նորվեգիան պետք է ընդհանրել այս մրցախաղ եւ մենք բոլորս հնարավորություն կունենանք նաեւ իրական կյանքում ապացուցել։ Որոշում կայացվեց, որ արցած ես ինքս առաջարկել եմ, ասել եմ եկեք մի քանի հատ կամերա դնենք, ընդհանուր միջև մի հոգի լինի, ամեն մեկի հետևը կանգնած, որ առցանց ռեժիմով նաեւ ցույց տա ողջ գործընթացը։ Իսկ մենք պատրաստական ենք եղել նաեւ ընդհանուր միջև կանոնների հավելյալ փոփոխություններ։ Հիմա եթե կազմակերպիչները հարկ են համարել սահմանափակվել այն բոլոր գործիքակազմով ինչը անում են, կներեք, եթե էլի մեր հարցը մեր դաշտում չի։ Դու կազմակերպիչը ինքն է մրցաշարը կազմակերպում, ինքն է պատասխանատու ապահովել անվտանգության բոլոր կանոնները։ Եվ եթե տեսնում ես շեղում, այո, այնտեղ հենց կանոնակարգով գրած է, որ կամայական պահի կարա դադարացնի, ասում է ցույց տու ինչա կատարում, քեզ ներքև նայում։ Հա, օրինակ եմ ասում, ինչ կա սեղանիդ վրա։ Հələ դալիճը ցույց տու, որտեղ ես դու խաղում, հա, իսկ համակարգչին ընդհանրապես դոստուպը միանգամից մաչը համակարգիչ ամբողջությամբ կառավարումը տեղափոխվում է իրենց դաշտ։ Երկրորդ կիսաեզրափակիչ ասի, երրորդը։ Նայեք, հիմա որ մենք առցանց շախմատը նայում ենք այս վերջի շրջանում, հատկապես Չեսկոմին, մեր լավագույն տաղանդավոր շախմատիստներից մեկը Հայկ Մարտիրոսյանը պարբերաբար հաղթում էր։ Պարբերաբար անհիմն, հա, առանց ամեղության կանխավարկածը հաշվի առնելու եւ այլն։ Բոլորը գրում են, ասում են, այ որ Հայկ Մարտիրոսյանը ուժեղներին հաղթում է, ուրեմն ինքը մի բան այն չի, անարդարացի է։ Եվ մարդուն ընդհանուր հասել ենք նրան, որ աշխարհահռչակ գրոսմայստերները առանց որևէ ապացույց ունենալու սկսում են տարատեսակ լուրերով կամ ուղղակի հենց անունը հնչեցնում են, ասում են Հայկ Մարտիրոսյանը բանը հաստատ անարդարախամ։ Այսինքն մենք գործ ունենք հասկանալի է, չէ՞, որ ուղղորդված որոշակի շարժման հետ։ Եվ եթե չես կոմը, օրինակ,
ապացույցներ ունի, որ համենայնդեպս ապացույցն է, որ Հայկ Մարտիրոսյանի անվան հետ կապված որևէ բան չկա։ Այսինքն Հայկ Մարտիրոսյանը ամեղա։ Բայց չի նախաձեռնում այդ նույն գործընթացները եւ ասի, խնդրում եմ այսուհետեւ այս մարդու անունը չհոլովել, որովհետեւ գիտեք ինչ շատ հեշտ է սոցիալական ցանցերում ինչ որ մի այսպես պատկերավոր ասած, հա, ոչկա գլորել մի թմի հասկանալի դրդապատճառներ Տիգրանը արդեն խոսեց հայկական թիմի նկատմամբ ի սկզբանե ունեցած այսպես ասած մաղձը շատ հեշտ է թիմի անունը վարկաբեկել եւ որևէ մեկը պատասխանատվություն չի կրում ընդհանուր միջև այդ մեր մասին պատմող այսպես ասած հոդվածի տակ կոմենտներ են գնում եւ չես տնօրինությունը չես կոմնա բայց ինչի է չես կոմը չի ասում կներեք էլի ներքև նայելը բան չի ինչի է առանց փաստերի այս մարդկանց վրա խոսում տարատեսակ կանոններ են գնում տարատեսակ եւ վերջի բանը ես կարող եմ ասել կներեք էլի արցան շախմատը լավ է բայց ես էլ եմ գտնում որ ամենակարևոր ինդիկատորը դա ինչ որ առումով նաեւ իրական ռեժիմում հաղթանակներն են։ Մենք խոսում ենք մի մարդու մասին, ով պատմություն է կերտել, ով օլիմպիական չեմպիոն է, ով ինչպես նշեց, ուղղակի առցանց շախմատի ռեժիմով կարողացել է բազում մրցաշարերում հաղթանակներ տոնել։ Եվ հետևաբար տրամաբանական չի, երբ որ մարդը պատմություն կերտած, թիմի ինչ որ արկածախնդրությունների, անիմաստ բաների, իդեպ էլի այդ այսպես ասած ոնց ճիշտ ձև երեխայական, հա, ավելի մեմ ձևակերպեմ, երեխայական հիմնավորումներ, այ ասում են Տիգրան Պետրոսյանը Կարոանայի դեմ Կարոկանի պաշտպանություն խաղաց, ինքը միշտ խաղում է Պիրծուֆինցը, ուրեմն մի բան այն չի, խիա ինքը Կարոկանի պաշտպանություն խաղացել։ Այս սուտի փորձագետներին կամ այսպես ասած այսպես օթից պատալու առաստաղի մեթոդ կիրառողներին ասեմ միգուցե ծանոթանան օրինակ Հայաստանի Երևանի շախմատի գավաթը, որը որ Երևան շախմատի ֆեդերացիան կազմակերպեց, Տիգրան Պետրոսյանը խաղում էր Զավեն Անդրեասյանի դեմ, ելի խաղացել էր այդ նույն սկզբնախաղը Կարոկանի պաշտպանությունը, որը որ խաղացել էր նաև այստեղ։ Այսինքն ընդհանուր հասել ենք այս կարգի ինչ որ ձվի մեջ կեղտ ման գալու գործընթացների։ Սա է եղել ողջ պատմությունը, ես կներեք, եթե ավելի մանրամասներ ասացի եւ հասկանալը, որ կներեք ամեն պահի կարող է քաղաքական, այլ իրենց ֆավորիտը երբ որ չեմպիոն չդառնա, նման կարգի Դամոկլյան սուրը լինի կամայական խաղացողի մասով, ես նշեցի օրինակ հիմա անհիմն Հայկ Մարտիրոսյանի անունը, բա ով է այդ մարդու բարոյական վնասը փոխհատուցելու, հա, որ ըստ էության տարածվում է։ Այս բոլորը հաշվի առնելով ես ինքս եմ որոշել, որ այսուհետև, եթե ներողություն չխնդրվի մեզանից, մենք չենք մասնակցի այս խեղճատակությանը։ Շնորհակալություն, պարոն Պետրոսյան, որոշումը կա, եթե չլինի ներողություն թիմը չի մասնակցելու, թիմն այս մրցաշարին չմասնակցելով ինչ որ բան կորցնում է։ Դե իհարկե մրցաշարը լավն էր, ինչ խոսք, այսինքն հետաքրքիր էր տարբեր երկրներ ակումբներ էին ձևավորել, դա ուժեղագույն շախմատիստներ էին մասնակցում, տևում է ամիսներ խաղում ես, ինքը զուտ ֆինանսապես ոչ մի առանձնապես հետաքրքրություն չկա, ինչպես գիտեք, առաջին մրցանակը 20,000 ամերիկյան դոլար է, որը որ մենք էլ որոշել էինք ամբողջ թիմի վրա բաժանել, այսինքն այնտեղ դեռ մինչև եզրափակչի մասնակիցներ կան եւ այլն, այսինքն 6-7 ամիս խաղալ եւ վաստակել ենթադրենք $2000 կամ 3, դա ինքներդ եք հասկանում, առանձնապես հետաքրքրություն չունի, զուտ պրոցեսներ հետաքրքիր եւ շախմատ ենք խաղում, մեր սիրած գործն է, մեր զբաղմունքն է, մեր մասնագիտությունն է եւ փորձում ենք իհարկե ինչ որպես սպորտսմեն հաղթել ամենտեղ, որտեղ մասնակցում ենք։ Սա զուտ մրցաշարի կարեւորության եւ հետաքրքրության առումով մենք կկորցնենք մի նմանատիպ մրցաշար։ Ինչ վերաբերվում է ինչ կկորցնեմ, ինչպես արդեն ասացինք, տեսեք, այդտեղ հարցը միայն այդ մրցաշարերին այսուհետ մասնակցել չմասնակցելը չի, կամ իմ այդ կայքում խաղալ չխաղալը չի, ինձ շատ այլ կայքեր կան, որտեղ ես կարող եմ իմ ժամանցը ապահովել։ Այստեղ խոսքը գնում է նրա մասին, որ արդեն անձամբ իմ անունն է հոլովել, ես էլ ունեմ, ինչպես կարող եք կռահել, բազմաթիվ հետևորդներ, ֆանատներ, աշակերտներ եւ այլն, որոնք բոլորը տեսնում են, որ այսօր ինչ է կատարվում, ինչ կասկածանքներ կան, հա, այսպես, բնականաբար մեծամասնությունը նույն կժպտակ անցնի առաջ իմանալով ինձ, բայց կգտնվեն մարդիկ, ովքեր միգուցե եւ սկսեն մտածել, որ միգուցե դա տեղի ունեցել, ամեն դեպքում սա իմ անվան հետ է արդեն կապված եւ
այդ իսկ պատճառով ես վճռական որոշել եմ, որ հետագա քայլերի պետք է գնամ, թե ուր կկարողանամ հասնել, դա արդեն իրավական process է, ես այդքան իրավաբանական կրթություն չունեմ, չեմ կարող ասել, բայց միանշանակ հմուտ իրավաբաններ կվարձենք եւ կփորձենք մաքսիմալ առաջ գնալ։ Իհարկե աշակերտները արդեն կսկսեն մտածել, արժի այս մարզիչի մոտ գնալ թե չէ, հազարավոր մարդիկ, ովքեր հավատում են շախմատ իմ խաղալուն, հիմա կարող է նրանցից ոմանք հիասթափվեն, ամեն դեպքում սա քայլ է արվել, որի պատասխանը տրվելու է։ Ինչ ասեմ, կարող եմ միայն ասել, որ տեսեք, օրինակ նույն եզրափակչում մեր թիմում օրինակի համար խաղում էր հնդիկ շախմատիստ Ռաունակը, որը որ ինձանից շատ ավելի թույլ է ուժով, դա համ գործակցով, համ արդյունքներով ամեն ինչով ասում է, նույն Ռաունակը բերեց բավականաչափ միավորներ նույն շախմատիստների նկատմամբ, հա, այսինքն եթե ինձ հաջողվեց հաղթել մի քանի խաղավել, նա 50%-անոց արդյունք չէ կարծեմ։ Չէ, մեկ բերեց, բայց կիսաեզրափակչում թեկուզ։ Ուզում եմ ասեմ, եթե նրանք ասում են, որ դու գիտես ինչ կա, դու ուժեղ շախմատիստի հետ էիր խաղում, ոնց կարող ես դու նրան հաղթել, այդ մեր թիմում բոլորն էլ ավելի թույլ էին, քան թե իրենց հակառակորդները։ Բա ինչի են մնացած հարցերը մնացածի մոտ, այդտեղ ուղղակի մի քիչ երևի ուրիշ նախապատմություն էլ կա, ինչպես ասացի, հայկական շախմատիստների դեմ եւ այլն, որովհետեւ այդ կոմենտների տիրույթ եթե իջնենք, բոլորը խոսում են, որ հայ շախմատիստները դա արդեն վաղուց կասկածի տակ էին եւ այլն, բայց ուզում եմ ասեմ, որ դա ընդհանրապես խոսքեր է, հիմա եթե մտնենք այսօր Facebook այսօրվա դեպքերի հետ կապված նայենք, բնականաբար 80%-ը ինչ որ մարդկանց անձնական կարծիքներ են ելնելու այդ կոմենտների տեսքով, որևէ հիմնավորում երբեք չի եղել ոչ մի հայ շախմատիստի նկատմամբ, հա, էական այս հաստատված հիմնավորում, ինչպես եւ չկա եւ չէր կարող լինի իմ անձի հետ կապված։ Այդպես։ Եթե թույլ տաք ես այս հարցի մասով մի փոքր բարձաբանեմ, որտեղ այնուհետև թիմի մասին, հասցված վնասի մասին եք խոսում։ Նախ նորից եմ, այս շատ կարևոր է շեշտել։ Մենք մեր անունը համբավը վաստակը ձեռք ենք բերել ոչ միայն առցանց, այլ նաև իրական ռեժիմում գնալով մրցելով այդ թիմներ հենց այս նույն ամերիկյան թիմի հետ եւ հենց Ամերիկայում հաղթելով նրանց իրենց հանդիսատեսների արչեւ բոլոր հնարավոր վավերապայմանները ապահովված վիճակում։ Սա համար 1, երկրորդը թիմի վնասի մասին խոսել շատ կարևոր է թիմի կառուցման ռազմավարությունը։ Ինչ ենք մենք անում։ Գիտեք, որ շախմատային աշխարհը հատկապես ներկայումս ունի մի քանի գերմրցաշար, որոնք որ ըստ էության ընտրյալների համար, այսինքն մի էլիտար 20 հոգի շախմատիստ հավաքվում են, իրար հետ խաղում են, մշտապես խաղում են, մնացած շախմատիստները որպես կանոն ինչ որ շատ մեծ դժվարությամբ են կարողանում այս փուլի մեջ ընկնել։ Եվ Հայաստանը լինելով ավանդաբար շախմատային երկիր ունի մի շարք երիտասարդ տաղանդներ։ Այս թիմի կառուցման հիմքում հենց ընկած է եղել նա, որ մենք կարողանանք հնարավորինս այս երիտասարդ շախմատիստների մասին ճանաչելի դարձնենք աշխարհին։ Այսինքն մենք ամեն տարի ընդգրկում ենք առնվազն 1 երիտասարդ խոստումնալիստ շախմատիստ, որը իմ կարծիքով որպես մենեջեր ես եմ թիմի ընտրությունը կատարում, որը իմ կարծիքով թերագնահատված է իր պոտենցիալը եւ ինքը հնարավորություն է ստանում այդ մոտիվացված լինելով, որպեսզի ցույց տա աշխարհին իր իրական ուժը, ինչպես առցանց, այնպես էլ իրական շախմատի կյանքում ցույց է տալիս, որ այդ նույն աշխարհահռչակ շախմատիստները այնքան է սարսափազդու չեն եւ ինքը իրենք բավականաչափ մեծ մրցունակությունն է եւ կարող են պայքարել աշխարհից լավագույնների հետ։ Սա է եղել թիմի կառուցման ռազմավարությունը։ Հիմա կորուստների մասին ակնհայտ է, որ առնվազն այս մասը, որը հնարավորություն է ընձեռում, որ մենք ճանաչելի դարձնենք մեր երիտասարդ շախմատիստներին, որոնք շատ հաճախ դաս մեծ մրցաշարի հրավերներ չեն ստացվում, այս մասով իհարկե ես գիտակցում եմ, որ երբ որ ես դադարացնում եմ սա, որոշակի կորուստ կլինի, բայց այն կներեք, իմ համար շատ ավելի մեծ կորուստ կլինի, երբ որ անհիմն առանց որևէ հիմնավորվածություն, ինչ որ սոցիալական ցանցերում իրենց առաջատար շախմատիստների այսպես կոմենտների կամ կարծիքների հիման վրա որևէ մեկին մեղադրանք լինում։ Հետևաբար կարծում եմ, որ իմ որոշումը որպես մենեջեր ես իհարկե քննարկել եմ իմ թիմի անդամների հետ իմ որոշումը եւ ես գտնում եմ, որ ճիշտ է եւ ժամանակը ցույց կտա, որ մենք իրավացի ենք եւ այս որոշումը նաեւ կարծում եմ կնպաստի, որ ավելորդ խոսակցությունները եւ ավելորդ, այսպես ասած, չես կոմի
հետաքննական գործիքակազմի մասով այսպես պոպուլիզացիան նաև կապացվի, որ այդքան էլ այդպես չի եւ շատ ավելի հաճախ անհիմն մեղադրանքներ լինում, քան որևէ հիմնավոր, որտեղ ես ձեզ ասացի, ներքև նայել, չգիտեմ, խոսակցության կամ քայլերի ընթացքում շվացնել, խոսել, ինքդ քեզ եւ այլն, ամեն ինչ կարելի է գտնել, ասել այ էսի եթե կա, ուրեմն կարող եք հասկացել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն շատ, ձեր գործերի հաջողություն ավարտենք։ Շնորհակալ։